Բարև, արի միասին սովորենք հայերեն. Let's learn Armenian together. Հայերենում բայը լինում է երկու տեսակ. There are also two types of verbs in Armenian. Պարզ, simple, և ածանցավոր, which means with verbal affixes. Այն բայերը, որոնք մինչ այս միասին խոնարհել էինք, պարզ բայեր էին. The verbs we have conjugated together were simple verbs. Օրինակ, եղոնարման երգել բայը. Երգել բայը կազմված է երգ արմատից. The verb երգել is formed by the root երգ և էլ բայական վերջավորությունից and the verb ending էլ. Ախոնարման որսալ բայը. Որսալ բայը կազմված է որս արմատից. The verb որսալ is formed by the root որս և ալ բայական վերջավորությունից and the verb ending ալ. Այսինքն, և երգել, և որսալ բայերի դեպքում արմատից ու բայական վերջավորությունից բացի ուրիշ ոչինչ չկա. In the case of the verbs երգել and որսալ, there is nothing but the root and the verb ending. Հիվանդանալ, to get sick. Հիվանդանալ բայը կազմված է ալ բայական վերջավորությունից. The verb հիվանդանալ is formed by the verb ending ալ, հիվանդ արմատից, by the root հիվանդ, և ան բայական ածանցից, and the verbal affix ան. Ան բայական ածանց. Վախենալ, to be afraid. Վախենալ բայը կազմված է ալ բայական վերջավորությունից. The verb վախենալ is formed by the verb ending ալ, վախ արմատից, by the root վախ, և են բայական ածանցից and the verbal affix en. En բայական ածանց. Հարցնել, to ask. Հարցնել բայը կազմված է էլ բայական վերջավորությունից. The verb հարցնել is formed by the verb ending էլ, հարց արմատից, by the root հարց, և ն բայական ածանցից and the verbal affix ն. Ն բայական ածանց. Սառչել, to freeze. Սառչել բայը կազմված է էլ բայական վերջավորությունից. The verb սառչել is formed by the verb ending էլ, սառը արմատից, by the root սառը, և չ բայական ածանցից and the verbal affix չ. Չ բայական ածանց. Ան, են, ն, չ. Սոսկածանցներ. Ան, ինչպես հիվանդանալ բառում, են, ինչպես վախենալ բառում, ն, ինչպես հարցնել բառում, և չ, ինչպես սառչել բառում.
If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն եւ բաժանորդագրվել իմ ալիքին։